Ստեփանավանում բնակվող Համբարյանների ընտանիքը օգնության կարիք ունի։ Բանն այն է, որ 4-ամյա Ալեքսանդր Համբարյանի մոտ երկարատև բժշկական հետազոտություններից հետո ախտորոշվել է մակերի կամների կեղևի բնածին դիսֆունկցիա, որ նույնն է թե բնածին վաղաժամ սեռական հասունացում։ Հիվանդությունն ունի ժառանգական բնույթ և սկսվում է դեռևս սաղմնային շրջանում։ Ալեքսանդրի ծնողները երեխայի հիվանդության մասին միայն 2.5 տարի անց են իմացել, երբ բոլորովին այլ խնդրով փոքրիկին հիվանդանոց էին տարել։ Մակերի կամների կեղևի բնածին դիսֆունկցիան բավական տարածված է երեխաների մոտ, ընդ որում տղաներն ու աղջիկները հիվանդանում են հավասարապես։ 4-ից 6 տարեկան երկու սեռի երեխաներն ունենում են տղամարդկային մարմնի կառուցվածք, միաժամանակ սկսվում է մարմնի տարբեր մասերի մազակալում, կոշտանում է ձայնը։ Ալեքսանդրը թեև 4.5 տարեկան է, բայց նրա ֆիզիկական տվյալները բնորոշ են 14-ից 16 տարեկան տղաների ֆիզիկական տվյալներին։ Ինչպես բնորոշ է այս հիվանդությունն ունեցողներին, տղայի մոտ էլ առկա են մակերի կամների կեղևի սուր անբավարարության երևույթներ, անզուս փսխումներ, փորլուծություն, օրգանիզմի ջրազրկում և այլն։ Երեխան բուժում է ստացել մայրաքաղաքում, բայց մասնագետների խոսքով անհրաժեշտ է երկարատև հորմոնաբուժում։ Տղային օգնելու նպատակով ծնողներն ակնկալում են պարերարների կամ պարզապես օգնել ցանկացողների սրտացավությունը։ Բոլոր նրանք, ովքեր կարող են իրենց լուման ունենալ փոքրիկ Ալեքսանդրի բուժման հարցում, կարող են դրամական փոխանցումներ կատարել ՎՏԲ բանկում բացված հետևյալ հաշվեհամարներին կամ պարզապես զանգահարել նշված հեռախոսահամարներով Սերգեյ Համբարյանին։